Բարև ձեզ հարգելի հեռուստադիտողներ, 2021 թվականի մարտ ամիսն է, ուղիղ 1 տարի առաջ Առողջապահության միջազգային կազմակերպությունը հայտարարեց համավարակ նոր կորոնավիրուսի բռնկման հետ կապված, այն ժամանակ թիվը 118,000 մարդ էր վարակվածների ամբողջ աշխարհում, հիմա 118-119 միլիոն մարդ է եւ այդ համավարակը իր հետևից բերեց խնդիրներ ոչ միայն առողջապահության ոլորտում, այլ բազմաթիվ այլ ոլորտներում նույնպես Սախարվի կենտրոնը արձագանքեց այդ ամենին իր ենթադրամաշնորհների ժամանակ հիմնականում շեշտադրում անելով հենց համավարակի արտակարգ դրության պայմաններում տարբեր ոլորտներում զարգացումների եւ աշխատանքների կազմակերպման վրա, ընդ որում մեր այդ ենթադրամաշնորհներից 3-ը անձնական անհատական հետազոտություններ էին եւ այդ հետազոտություններից 2-ի մշակողների հետ մենք այսօր կզրուցենք, իմ զրուցակիցներն են Վանուհի Կասպարյանը, իրավաբան եւ Հասմիկ Պետրոսյանը, բժշկուհին, նաեւ Կոնտակտ Պլյուս իրավապաշտպան հասարակական կազմակերպության ղեկավար։ Մեր զրույցը սկսենք Վանուհու հետ եւ կրթության անձնական տվյալների պաշտպանությունը Հայաստանում արտակարգ դրության պայմաններում հետազոտությունն է արվել Վանուհու կողմից։ Գիտենք, որ դա ոլորտ է, որ շատ կարևոր է, ազգային անվտանգության հետ աղերսներ ունեցող ոլորտ է եւ նաեւ բազմաթիվ էին ահազանգերը, ինչը համարժեք չէր դատարաններում քննվող գործերի հետ, այսինքն դեռևս այդ ոլորտը մեզ մոտ շատ լուրջ չի ընկալվում ոչ պետական կառույցների կողմից եւ ոչ մյուսների կողմից, որքանով են պահպանված ընդհանրապես մեր անձնական տվյալները տեղեկատվական այս տեխնոլոգիաների տարում, որտեղ մենք գիտենք, որ բոլորիս մասին գրված է ընտրողների ռեգիստրի մեջ, դատական տեղեկատվական համակարգերում մեր մասին, այսինքն նրանց մասին ովքեր ընդեղ են սպառիչ տեղեկություններ կան, ավելին մեծագույն անկեղծությամբ մենք տարբեր սոցիալական ցանցերում ով երբ ինչ ուզում է տեղադրում ենք առանց հետևանքների մասին մտածելու։ Որքանով ենք մենք պաշտպանված, խնդրեմ։ Ասեմ, որ իրոք տեղեկատվական տեխնոլոգիաների զարգացման հետ մեկտեղ նաև բարձրանում է ռիսկերը անձնական տվյալների պաշտպանության ոլորտում, քանի որ ցանկացածս շփվում ենք, կիրառում ենք մեր կյանքում տեղեկատվական այդ տեխնոլոգիաները, հեռահաղորդակցման միջոցները, ներմուծում ենք մեր ունեցած անձնական բոլոր տվյալները, որպեսզի կարողանանք ինչ-որ հնարավորություններ ունենանք կիրառելու այդ տեխնոլոգիաները, եւ այսօր ռիսկային է անձնական տվյալների պաշտպանության ոլորտը, ինքը պետական հոգացության ներքո պետք է լինի եւ լինեն մեխանիզմներ, որպեսզի հատկապես արտակարգ դրության պայմաններում կամ նմանատիպ ռազմական պայմաններում այդ անձնական տվյալները անվտանգության հարցի առաջ չկանգնեն, ինչպես դուք նշեցիք։ Եթե անդրադառնամ հենց ընտրողների ռեգիստրին, ընտրողների ռեգիստրը ընտրական կենտրոնական հանձնաժողովի որոշմամբ ընտրողների ցուցակները, սկանավորված ցուցակները պարտադիր պայմաններ հրապարակելու հենց election.am կայքում, իրենց պաշտոնական կայքում, որը հասանելի էր դարձնում ցանկացած մեկի մուտքը եւ այդ ողջ տվյալները յուրաքանչյուրի համար։ Ինչ տվյալներ էին այդտեղ ներբեռնվում, կրկին որոշմամբ էր պահանջը դրվում, որ պետք է լինի ընտրողի համարը, ընտրողի անազգանուն հայրանունը, ծննդյան ամսաթիվը, նաև ստորագրությունը եւ հաշվառման հասցեն։ Արդեն մենք տեսնում ենք այստեղ անվտանգության խնդիր, անձնական տվյալների պաշտպանության ուղղված խնդիր, եթե դա հասանելի է յուրաքանչյուրին։ Հաջորդ խնդիրը ինչումն էր,
որ եթե օրինակ որոնում էինք տալիս հաշվառման հասցեով, ապա բերում էր ամբողջ տվյալ հասցեում հաշվառվածների բոլորի այն տվյալները, որը ես արդեն նոր թվարկեցի։ Սա էլ երկրորդ խնդիրն էր։ Էլ չեմ ասում, որ այն անուն ազգանունները, որոնք առավել տարածվածություն չունեն, օրինակ իմ անունը, ինքը շատ հեշտ է զուտ անունով որոնում տալ եւ նույնականացնել հնարավորության դեպքում շատ արագ գտնել այն մարդուն, ում թիրախավորել է։ Եվ այս դեպքում ոչ միայն անձնական տվյալների պաշտպանության օրենքի խախտում է գնում, նաև տվյալ անձի անվտանգության խնդիր կարող է առաջանալ, որովհետև դա լինի քրեական հետապնդումներին, դա կարող է լինել ինչ-որ շահադիտական նպատակներով տվյալ անձանց անձնական տվյալներ օգտագործել եւ այլն։ Ռազմական դրություն հայտարարելուց հետո անձնական ընտրողների ռեգիստրը ժամանակավորապես փակել է այդ մուտքը եւ այս պահին հաղորդման համար ես հենց եկել եմ ստուգել, ինքը դեռ չի գործում։ Ասված էր, որ միայն ռազմական դրության ժամանակ փակ կլինի, բայց կարծում եմ, որ ենթադրում եմ, որ ինչ որ մեխանիզմներ են մշակվում, որպեսզի այդ պաշտպանությունը, ապահովությունը լինի։ Հատկապես շատ խնդրահարույց է, եթե դա երկարաժամկետ է։ Օրինակ Ուկրաինայում եւ Ռուսաստանում իմ հետազոտության ժամանակ ես տեսա, որ այնտեղ կոնկրետ ցանկացած ընտրող ինքը ունի իր մուտք կանոնը, յուրաքանչյուրը ինքն է իր տվյալները ներբեռնում համակարգ եւ այդ տվյալը կարող է միմիայն ինքը ունենալ, ոչ թե բոլորի համար բաց եւ հասանելի լինել, հաշվի առնելով, որ եւ դատալեքսը, դատական համակարգը եւ ընտրողների այդ համակարգը ինքը ոչ միայն Հայաստանի սահմաններում էր, այլ նաեւ Հայաստանից դուրս։ Համաշխարհային պրակտիկայում կա նաև ուրիշ կիրառումներ փաստորեն։ Այո։ Ձեր հետազոտության ժամանակ ինչ կոնկրետ այս խախտումներ եք դուք արձանագրել, խնդրեի 1-2 բնութագրական օրինակներ բերել։ Ընտրողների ռեգիստրում արդեն ասեցի, որ միանգամից հաշվառման հասցեով բոլորի տվյալները տալիս էր։ Դա մեկ, եթե գնամ դատական համակարգին, դատալեքսին, ասեմ, որ մեր դատական համակարգում դատավարությունները իրենք դրմբաց են, կան օրենքով սահմանված կարգով դրմբակ դատավարություններ, բայց հաշվետվողականության կամ հանրային լսումների համար դատական process-ը բաց է եւ ցանկացածը կարող է արդեն իսկ տեղեկացված լինել։ Դրան զուգահեռ կա դատալեքս համակարգը, որտեղ ներբեռնված է դատարանի եզրափակիչ ակտը, որում ամբողջությամբ կողմերի անձնական տվյալները հրապարակվում են։ Երբ որ դատալեքսով փորձում ես գործ որոնել, անուն ազգանունով գտնում ես գործը, բայց երբ որ սեղմում ես տվյալ անձի այդ տվյալներին, ինքը ցույց է տալիս, որ անձնական տվյալների պաշտպանության օրենքով փակ է տվյալները, բայց երբ որ հրապարակվում է եզրափակիչ ակտը, դա, չգիտեմ, վճիռ, դատավճիռ որոշում, դրա մեջ ամբողջությամբ բաց տալիս է։ Այս արդեն ես արձանագրում եմ որպես խնդիր եւ նաև պետք է մեխանիզմներ մշակեն, որպեսզի ցանկացած մեկը չթիրախավորվի, հաշվի առնելով, որ նույն դատական process-ում կան խոցելի հարցերի շուրջ ընթացող դատական վեճեր, որոնք հետագայում այդ տվյալը մնալով, տվյալ անձը, չգիտեմ, պատիժը կրելով կամ ինչ-որ զանցանք անցնելուց հետո ինքը կարող է թիրախավորվել իր շրջապատում եւ չկարողանա ադապտացվել արդեն նորմալ կյանքին։ Ձեր հետազոտության մեջ կար նաև հենց Գյումրիից ծագումով չէ 13-ամյա տեռահասի հետ կապված այդ ամբողջ պատմությունը, որտեղ բազմաթիվ խախտումներ են եղել, այդ թվում նաև բարձրաստիճան այո, դա էլ է շատ խախտում, երբ որ անուն ազգանունը չէին հրապարակում, բայց ամբողջությամբ լուսանկարները, վիդեոնկարները, իրենց տունը որտեղ է, ով է, նաև ծնողները որ դպրոցում է սովորում, հարցազրույցներ դասղեկի հետ, այո, մատյանների ցուցադրում եւ եթե նույնականացվում է անձը որևէ տվյալով, արդեն ինքը համարվում է անձնական տվյալների հրապարակում
որը պետք է լինի համաձայնությամբ։ Լավ, ես մի ուրեմն աջ կողմից դառնամ ցախ կողմ եւ արձանագրեմ նաեւ, որ այս մեր աշխարհը եւ ինչ որ այնտեղ հետո կառուցվել է կամ ստեղծվել է, կառուցվել ու ստեղծվել է նախ եւ առաջ աչլիկների համար։ Աստիճանավանդակները, ամեն ինչ եւ նաեւ մեր դպրոցները հիմնականում կառուցվել են առողջ մարդկանց համար։ Մուտքը, նույն աստիճանները, մնացած ամեն ինչը, այսինքն հաշմանդամություն ունեցողների իրավունքները կարծես թե հաշվի չեն առնվել եւ հետո արդեն երբ հասարակությունն ավելի է հասունանում, ավելի է առողջ դառնում, ավելի ստապ է նայում, փորձում է այդ բացերը լցնել եւ լցնելու ձևերից մեկը համընդհանուր ներառականությունն է։ Ձեր ուսումնասիրությունը կապված է հենց հաշմանդամություն ունեցող մարդկանց հետ, ովքեր Շիրակի մարզում 2015 թվականից սկսած արդեն պետք է այդ ներառականության սկզբունքով սովորեին բոլորի հետ, բայց համավարակը խանգարեց եւ ձեր ուսումնասիրությունը հենց այդ թեմայով է կրթության առանձնահատուկ պայմանների կարիք ունեցող երեխաների համար հեռավար կրթության արդյունավետությունը Հայաստանում։ Ինչ մեթոդաբանությամբ եք դուք ձեր հետազոտությունը իրականացրել եւ ինչքանով է արդյունավետ Հայաստանում եղել դա։ Նախ ուզում եմ նշել, որ Հայաստանը դեռևս 2007 թվականին ստորագրեց հաշմանդամ անձանց իրավունքների մասին կոնվենցիան, որը 2010-ին միայն մտավ գործածության մեջ, որտեղ հստակ նշվում էին կան կետեր մարդու հաշմանդամություն ունեցող մարդու կրթության իրավունքի, համահավասարության, մատչելիության, պարտադիրության, որակյալ լինելու եւ անվճար լինելու մասին, այսինքն կան կետեր, որոնք ֆիքսում են, որ կրթությունը պիտի լինի մատչելի եւ որակյալ եւ հասանելի բոլորին, այդ թվում նաեւ հաշմանդամություն ունեցող երեխաների համար։ 2019 թվականին ենթադրվում էր, որ Շիրակի մարզը պիտի անցնի համընդհանուր ներառականության եւ անցավ ներառվեցին բոլոր դպրոցները, բայց թեև հետազոտությունն ուղղված չէր համընդհանուր ներառականության որակը ստուգելու, բայց մասնավոր զրույցներում եւ ընդհանրապես հետևելիս պարզ է դառնում, որ դպրոցները մեծավ մասամբ պատրաստ չէին համընդհանուր ներառականությանը, հենց միայն այն խնդիրը, որ մատչելի չէին ֆիզիկական խնդիր ունեցող երեխաների համար, այսինքն դպրոցներից շատերում միայն առաջին հարկերն է, որ օգտագործվում է տվյալ երեխայի համար որպես դասասենյակ, մյուս կետը, որ չկային համապատասխան մասնագետներ, այսինքն մասնավոր զրույցներում նույնիսկ աշխատող մասնագետների մեծ մասը փաստում են, որ իրենք դեռևս չեն կարողանում ճիշտ ու որակյալ ձևով աշխատել խնդիր ունեցող երեխայի հետ, իսկ դա պետք է լինի նեղ մասնագետ, դրա համար պետք է մարդիկ վերապատրաստված լինեն, տիրապետեն խնդրին, հիվանդությանը, որպեսզի չմոլորվեն ու կարողանան օգնել։ Սակայն պետությունը գտավ, որ Շիրակի մարզն արդեն պատրաստ է համընդհանուր ներառականությանը եւ ի դժբախտություն մեզ պիտի ասեմ, որ 2020 թվականին սկսված համավարակը բավականին խանգարեց արդեն իսկ սկիզբ դրված այդ համընդհանուր ներառականության այն իմաստով, որ երեխաները, ովքեր քիչ թե շատ արդեն սկսել էին հարմարվել, քիչ թե շատ սկսել էին մտնել հասարակություն, սկսել էին սովորել այդ ուսուցիչների վարքին, հրահանգներին, այդ շենքին, ընկալել ինչ-որ բաներ, հանկարծ իրենց ասվեց, որ իրենք պիտի մնան տանը, պիտի լինեն համակարգչի կամ հեռախոսի դիմաց եւ որպես բժիշկ ես նաեւ աշխատում եմ այդ նմանատիպ երեխաների հետ, այսինքն մենք արդեն կանգնում ենք երկակի խնդրի առաջ, մենք մի կողմից փորձում ենք երեխային կտրել համակարգչից, հեռախոսից եւ բերել մեր աշխարհ, հատկապես խոսքը վերաբերում է հոգեկան եւ հոգեբանական խնդիր ունեցող երեխաներին,
կտրել համակարգչից, հեռախոսից բերել մեր աշխարհ, փորձել ինտեգրել, մարդկային շփումներով փորձել զարգացնել իրենց, մյուս կողմից իրենց պարտադրվում է մի իրավիճակ կրթության նախարարի հրամանով, որ ինքը պիտի մնա տանը, պիտի լինի տան անդամների, ընտանիքի անդամների հսկողության տակ, ինքը պիտի սովորի կարճ ժամանակում տիրապետել համակարգչին, հեռախոսին, ինտերնետով ինչ-որ բաներ փնտրել, միացնել զանգը, չգիտեմ, միկրոֆոնը եւ այլն։ Եվ բացի այն, որ երեխան ունի խնդիր, ինքը պիտի ընկալի այդ ամեն ինչը, պիտի մտապահի, սովորի եւ վերարտադրի։ Այսինքն երեխայից մենք արհեստականորեն պահանջում ենք բաներ, որոնք ինքը դեռևս պատրաստ չէ անելու։ Եվ երեխան արդեն եւ ծնողը եւ ուսուցիչը եւ բազմամասնագիտական թիմի անդամը իրենք մոլորության մեջ են, այսինքն մոլորվել են, շփոթվել են, թե ինչպես պիտի կատարեն այդ ամբողջ գործը, որ պարտադրվում էր իրենց։ Ընդհանրապես մոտ 200 մարդու հետ, հա, դուք հարցումներ եք իրականացրել 3 հիմնական խմբերի, խոսքը ուսուցիչների մասին է, բազմամասնագիտական, հա, այդ թիմի եւ այդ երկրորդը լրացուցիչ բացատրելու անհրաժեշտություն էլ կա եւ ծնողների բնականաբար հարցերը յուրաքանչյուր, հա, թիրախի խմբի համար եղել է տարբեր, բայց նույն հարցեր էլ կան, այդ նույն հարցերի պատասխանները նույնատիպ են, թե ինչ որ տարբերություններ կան։ Ուզում եմ նախ մարդկանց համար պարզ լինի, թե ինչ է նշանակում բազմամասնագիտական թիմ, դա այն հատուկ մասնագետների թիմն է, որ աշխատում է դպրոցում, թեև արդեն մի այլ հրամանի, մի այլ օրենքի համաձայն Շիրակի մարզում, կոնկրետ Շիրակի մարզում գործում են 2 պոակներ, որոնք կարգավորում են եւ համակարգում են ամբողջ մարզի հատուկ մասնագետների աշխատանքը, դրանք մանկավարժահոգեբանական կենտրոններն են, մեկը Գյումրիում եւ մյուսը Արտիկում, ովքեր ունեն, որտեղ աշխատում են իրենց նեղ մասնագետները եւ ովքեր օգնում են դպրոցների նեղ մասնագետներին։ Այդ թիմի անդամներն են հատուկ հոգեբանները, հատուկ մանկավարժները, լոգոպեդները, ուսուցչի օգնականները, այնպես որ այսինքն այն բոլոր մարդիկ են, ովքեր ունեն կոնկրետ գիտելիքներ, հմտություններ, խնդիր ունեցող երեխաների հետ աշխատելու համար։ Ինչ վերաբերում է նույնատիպ հարցերի պատասխաններին, իրականում հարցերը եղել են հիմնականում նույնը, բայց ծնողների, հատուկ մասնագետների եւ ուսուցիչների համար իհարկե եղել են հարցեր, որոնք տարբեր են եղել եւ դա նորմալ է։ Հիմնականում խնդիրը տարբեր կերպ ինչպես են մարդիկ ընկալել, այսինքն նույն հարցը մեկը կարող է ընկալել մի կերպ, մյուսը մի այլ կերպ, հիմնականում բաց հարցերին է վերաբերում։ Սա եւ պտային քիչ թե շատ տարբերվող պատասխաններ, ենթադրենք հարցը այսպիսին է, ինչ ախտորոշում ունի երեխան, կապկու երեխան, այսինքն կրթության առանձնահատուկ պայմանների կարիք ունեցող երեխան։ Այդ հարցը տրվել է ուսուցիչներին եւ բազմամասնագիտական թիմի անդամներին, ծնողին հարցվել է, թե ինչ ախտորոշում ունի ձեր երեխան։ Կան հիվանդություններ եւ սինդրոմներ, համախտանիշներ, որտեղ կարող է հանդիպեն մի քանի սիմպտոմներ, այսինքն ախտանիշներ, նայած թե ենթադրենք մանկական ուղեղային պարալիզը տվյալ երեխայի մոտ ինչպես է ընթանում, դա կարող է ունենալ շարժողական ոլորտի խանգարումներ, ինտելեկտուալ խանգարումներ, տեսողական ֆունկցիայի, լսողական ֆունկցիայի խանգարումներ, նայած թե մարդու համար առաջնայինը որն է եղել այդ երեխայի մեջ, այսինքն այդ խնդիրը ինքն ինչպես է տեսել։ Եղել են մարդիկ, որոնք միայն սինդրոմներն են նշել, եւ այդ խմբում սինդրոմները, համախտանիշները ավելի մեծ տոկոս են գրավել, ենթադրենք ինտելեկտուալ ֆունկցիայի խանգարում։ Եղել են մարդիկ, որոնք դա ընկալել են որպես հիվանդություն եւ այդպես են ավելի ներկայացրել խնդիրը, այսինքն բայց հիմնականում կոնկրետ ինչ վերաբերում է ախտորոշումներին, հիմնականում տոկոսային տարբերությունը այդքան շատ մեծ չէ, այսինքն հիմնականում տրվել են նմանատիպ պատասխաններ։ Իհարկե այնտեղ կային հարցեր
ֆիզիկական մասնակցության վերաբերյալ ֆիզիկական խնդիրներով ունեցող երեխաների ընկալման խնդիրներ ունեցող երեխաների ընկալման, նյութը յուրացնելու հետ կապված, օգնությունը կազմակերպելու հետ կապված, դրանք բոլորը նույն հարցերն են եղել բոլոր 3 խմբերի համար եւ իհարկե տրվել են տարբեր պատասխաններ։ Շատ լավ, հեռավար կրթությունը անձնական տվյալների պաշտպանության հետ էլ աղերսներ ունի, հենց միայն այն, որ հաշվետվության ձև է, այդ ընդհանուր էկրանը ենթադրենք նկարելը, հա, կամ նույնիսկ դասի ամբողջ ընթացքը ձայնագրելը, առանց մարդկանց համաձայնությունը հարցնելու, եւ եթե այստեղ ինքը մասնագիտական ոլորտ է, դրա համար այդ 2 կառույցները ձևավորվել են, այս ոլորտում էլ կա ձևավորված կառույց, գործակալություն կա, չէ՞, այդ գործակալության աշխատանքը բավարար է, նորմալ է, իրենք իսկապես իրենց այդ գործառույթները իրականացնում են, թե ոչ։ Ինչքան գիտեմ, արտարադատության նախարարության կառույցում է դա։ Այո, կա գործակալությունը, որի ֆունկցիան է հետևել, բացահայտել, վարչական վարույթներ իրականացնել, այսինքն այն կանխարգելիչ գործողությունները, որոնց արդյունքում պետք է հնարավորինս պահպանվի օրենքի պահանջները եւ անձնական տվյալները լինեն պաշտպանված, մշակումը, տարածումը, հավաքումը անձնական տվյալների լինեն օրենքի տառին համապատասխան եւ արտահոսք չլինի, բնականաբար իր բացասական հետևանքները եւս տեղի չունենան։ Հեռավար կրթության մասին դուք ասեցիք, այստեղ հեռավար կրթությունը ոչ միայն տեխնիկական քաոսի առաջ էր կանգնած, նաև անձնական տվյալների պաշտպանության առումով եւս ինքը խնդիրներ ունեցավ, քանի որ չկար որևէ համակարգ, որը անվտանգ էր եւ ինչպես աշխարհը, այնպես էլ Հայաստանը ընտրեց Zoom համակարգով դասընթացները, որը օգտագործված չէր, որը անվտանգության առումով պաշտպանված չէր եւ ինչ ունեցանք որպեսզի մասնակցություն ունենային դասերին, երեխաները իրենց հեռախոսների միջոցով կամ ծնողների եւ համակարգիչների միջոցով մուտքագրում էին բոլոր անձնական տվյալները, որ հնարավորություն ունենային միանալ դասաժամին։ Այս դեպքում թույլատրություն էին տալիս, որ իրենց միկրոֆոններին հասանելիություն լիներ, իրենց տեսանկարահանող սարքերին թույլտվություն լիներ, հա, եւ արձանագրվեցին դեպքեր, երբ լրիվ այլ անձը միանում էր, ասենք ինչ որ մեկի դասապրոցեսին, սա արդեն իսկ խոսում էր հենց անձնական տվյալների եւ հաղորդակցման, անվտանգության կանոններին ինքը դեմ էր։ Բացի այդ, ֆոտո-վիդեո նկարահանումներն ու դրանց հրապարակումը սոցցանցերում որպես հանրային հաշվետվողականություն, որպես կատարած աշխատանքի հաշվետվողականություն եւս խնդիր էր, քանի որ ինչպես երեխաները կամ ուսանողները էին առանց թույլտվության նկարահանումները անում, այնպես էլ մանկավարժներն էին անում եւ սկզբում հատկապես միանգամից այսպես սոցիալական ցանցերում, հա, դեռ դասերը չվերջացրած հրապարակում էին նկարները, հետագայում նաև իրավապաշտպան կազմակերպությունների կամ ոլորտի մասնագետների, հա, ՏՏ ոլորտի այդ անվտանգության մասնագետների կոմենտների արդյունքում սկսեցին այդ ամեն ինչը վերացնել եւ մի քանի ամիս հետո առավել գրագետ այդ հրապարակումները դարձան հեռավար կրթության հետ կապված։ Ամեն դեպքում պետք է փորձարկումը շատ կարևոր էր, այսինքն պատրաստ չէին, տեխնիկապես պատրաստ չէին, հոգեպես պատրաստ չէին եւ անվտանգության առումով եւս փաստվեց, որ պատրաստ չէինք։ Հեռավար այդ ուսուցմանը, ինչպես որ Վանուհին թվարկեց, ինքը մի քանի կողմեր ունի եւ մանկավարժական, եւ մեթոդական, եւ տեխնիկական, եւ հոգեբանական։ Այդ ձեր հարցումը հետազոտությունը ինչ ցույց տվեց, հատկապես որ առումով մենք պատրաստ չէինք հեռավար
կրթությանը։ Մենք պատրաստ չենք ոչ մի առումով, որովհետև եւ ուսուցիչները եւ բազմամասնագիտական թիմը եւ ծնողները փաստել էին իրենց պատասխաններում այն, որ իրենք բոլորը, եթե ոչ բոլորը, գոնե 70% ու ավել տոկոս կազմող մարդիկ ունեցել էին եւ տեխնիկական խնդիրներ կապված եւ գործիքակազմի հետ եւ որակյալ ինտերնետի հետ եւ դասապրոցեսը կարգավորելու, կազմակերպելու հետ, նույնիսկ կար տոկոս 2% հարցվածների ծնողների մասին է խոսքը, 2% մոտ երեխաները ընդհանրապես չէին մասնակցել ոչ մի դասի, որովհետև իրենք չէին ունեցել գործիք եւ ինտերնետ, եւ բոլոր հարցերում այդ ծնողների հարցաթերթիկների մեջ գնում էր երեխաս չի մասնակցել դասերին այդ պատճառով, այսինքն բոլոր հարցերին այդպես իրենք բոլոր հարցերին այդպես էին պատասխանել, այսինքն այստեղ արդեն իսկ ոտնահարվեցին այդ երեխաների իրավունքները։ Մյուս հարցը, որ երեխաներ կային, ովքեր ունեցել էին լսողության հետ կապված խնդիր եւ տեսողության հետ կապված խնդիր եւ եթե սովորական դասապրոցեսի ընթացքում իրենց կարողանում էին ներգրավել process-ի մեջ, բոլոր 3 խմբերում այդ երեխաների հետ կապված աշխատանքը չի կայացել որպես այդպիսին, որովհետև եւ ծնողներն էին նշել եւ մնացած մասնագետները, որ երեխան պարզապես իր խնդրի պատճառով չի կարողացել մասնակցել։ Այն երեխաները, ովքեր ունեցել են ուշադրության դեֆիցիտ, դա աուտիստիկ սպեկտրի հիվանդություն ունեցող երեխաներն են եւ մտավոր խնդիրներ ունեցող երեխաները, իրենց համար նույնպես բավականին դժվար է եղել կենտրոնացնել ուշադրությունը գոնե դասապրոցեսի ժամանակով, եթե ոչ ավելի քիչ, այսինքն նույնիսկ վերջում արդեն առաջարկների մեջ ծնողները նշել էին կրճատել, եթե հեռավար կրթությունը շարունակվելու է, կրճատեն ժամանակահատվածը, որովհետև երեխան պարզապես չի կարողանում։ Մյուս խմբի մոտ կարմիր գծով անցնում էր այն կարծիքը, որ ընտանիքի անդամների ներկայությունը, մեկից ավել երեխաների ներկայությունը նույն սենյակում խանգարում են երեխաների ուշադրության կենտրոնացման, այսինքն հերիք չէ երեխան խնդիր ունի, երեխայի համար այդ սիտուացիան, այդ իրավիճակը նորություն է, խանգարում են նաև կողքից, այնտեղ, չգիտեմ, ճաշ են եփում, ինչ-որ քննարկումներ են անում, հյուր է գալիս եւ այլն, այսինքն դա էլ էր խանգարել մարդկանց։ Իհարկե ընկալումը նույնպես, որովհետև մենք ունենք մի խումբ համախտանիշներ, որոնց դեպքում պետք է երեխայի կոնտակտը մարմնական, իրեն պիտի կպնես, որպեսզի ինքը ուշադրությունը կենտրոնացնի եւ իր ընկալումը ավելի լավանա, բայց այս պարագայում արդեն դա չի եղել։ Այսինքն մենք ունեցել ենք բազում խնդիրներ, իհարկե այդ անձնական տվյալների տարածման հետ կապված, թե ինչպես է երեխան պատասխանել դասին, կար որոշակի տոկոս, քիչ տոկոս, ովքեր 25% մոտավորապես ուսուցիչները գրել էին բանավոր ձևով են պատասխանել, բայց մնացածի մեջ բավականին մեծ տոկոս էին կազմում այն երեխաները, որոնք իրենց հանձնարարությունները գրել են եւ գրավոր նկարել են, ուղարկել են մասնագետին։ Այսինքն դա եւս կարծում եմ խնդիր է եղել, այնպես որ եւ հոգեբանական, եւ ֆիզիկական, եւ մտավոր, եւ տեխնիկական առումներով ոչ ոք եւ նաեւ մանկավարժական ու այո։ Ընդ որում մանկավարժները նույնպես բավականին դժվարանում են առանց այն էլ դասարանում աշխատել երեխայի հետ ու մնաց հեռավար։ Իհարկե նաեւ բավականին մեծ խնդիր էր այստեղ երեխայի ֆիզիկական մասնակցության, այսինքն երեխայի համար դժվար էր ֆիզիկապես ներկա գտնվել դասին, նախ որովհետև իր համար դժվար է երկար ժամանակ նստած մնալ, իսկ մենք գիտենք, որ բավականին երկար էին տևում դասերը, հարմարեցվում էին բոլորին եւ ես գիտեմ եւ այս հարցումների արդյունքում եւ մասնավոր զրույցների ժամանակ, որ արհեստականորեն երկարում էր երեխայի նստելու ժամանակահատվածը, որովհետև ինքը նախ պիտի դասերի նստած այդ համակարգչի դիմաց պիտի հարմարվեր ուսուցիչներին եւ այդ թիմի անդամների գրաֆիկին եւ
նաև պիտի ինքն այդ իր հանձնարարությունները կատարեր։ Մենք հաշվի առնենք, որ ունենք եւ ֆիզիկական խնդիր ունեցող երեխաներ, մտավոր խնդիր ունեցող երեխաներ, եւ իրենց համար բնականաբար դժվար է նստել այդքան երկար ժամանակ։ Այսինքն բոլոր առումներով մարդիկ պատրաստ չէին եւ բավականին մեծ խնդիրներ ծառացան։ Շատ լավ, Վանուհի, ձեր հետազոտության մեջ երկու շատ պես տիպուկ գեղեցիկ արտահայտություններ կային, դրանցից մեկը մոռացվելու իրավունքն է, հա, դու թե վատ է վիրավորական է, երբ քեզ մոռանում են, բայց պարզվում է, որ երբեմն, երբ որ հանկարծ ինչ-որ բան է եղել, ինչքան ավելի շուտ դա մոռացվի, մեր մինչ թվային, հա, կյանքում դա հեշտ էր, զուտ հիշողության հետ կապված բաներ, որը հետո նոր տպավորությունների տակ այդ հին բաները մոռանում էր, իսկ հիմա մեկ էլ տեսար նորից կարող է վերականգնել եւ երեխայի լավագույն շահի սկզբունք, ինչ է ենթադրում դա այդ անձնական տվյալների պաշտպանության տեսանկյունից, այո։ Գիտենք, որ երեխայի լավագույն շահը ինքը պետք է պահպանել ցանկացած ոլորտներում ու ցանկացած փոփոխությունների համատեքստում, իսկ անձնական տվյալների պաշտպանության համատեքստում առավել եւս, այստեղ դուք ինձ հիշեցրեցիք հետազոտության այդ դրվագը, որ այո, անչափահասի վերաբերյալ տեղեկատվությունը ամբողջությամբ համացանցով, անգամ հեռուստատեսությամբ, անգամ վարչապետի մակարդակով այդ գնաց, չնայած որ ֆոտոները չկար, հալուսանկարները չկար, բայց բացարձակ նույնականացումը գնում էր, ու այստեղ հենց պետք է խոսենք երեխայի շահը, որը չէր գնահատվել, չնայած թվում է թե բոլորը մտածում էին երեխայի մասին, բոլորը հոգատարությամբ էին լցված, կար ցանկություն օգնելու, նորից վերականգնելու թե ֆիզիկապես, թե հոգեպես, հա, բայց ամբողջությամբ ոտնահարված էր երեխայի գերագույն շահ ասվածը, առավել շատ գնահատված էր հետաքրքրասիրությունը եւ որպեսզի այդ ինֆորմացիան բոլորը իմանային, բոլորը կարողանային տարածել, այստեղ պետք է որպեսզի պետական մարմնի միջամտություն լինի եւ շատ արագ արձագանք լինի, այսինքն չվերջանա այդ խնդիրը, ինչ որ ժամանակ անցնի, հետո նոր փորձեն որոշակի լուծումներ տան դրան։ Եվ շատ ցավալի է, երբ որ որոշում կայացնողների կողմից այդ անթույլատրելի կամ իրավախախտումները թույլ տրվում, որտեղ այո, դա իրավախախտում է, եթե չի պահպանվում հենց օրենքի պահանջը։ Շատ լավ, մեր զրույցը ամփոփելու համար նույն հարցը ուզում եմ տալ երկուսիդ էլ, սա այն իրավիճակն է, որում մենք գտնվում ենք եւ անձնական տվյալների պաշտպանության եւ հեռավար կրթության համար հատկապես խոցելի, հա, երեխաների դեպքում ինչ եք դուք առաջարկում, ինչպիսի տեղատոմսեր ունեք բժշկուհի, ինչպիսի տեղատոմսեր ունեք, հա, ճիշտ ասած, եւ իրավաբանական ինչպիսի տեղատոմսեր կան, շատ բաներ կան ասելու եւ հետազոտությունը բավականին մեծ էր եւ մնացին բաց մութ տեղեր, որ չասվեցին, բայց իհարկե հետաքրքրվողները կարող են ծանոթանալ, որովհետեւ այնտեղ կային կետեր եւ երեխաների ձեռքբերումների եւ իրենց ընթացքում կորուստների եւ այն ինչն է դուր եկել, ինչը դուր չի եկել եւ այլն։ Առաջարկությունս հետեւյալն է, որ մի քանի առաջարկություններ կային, նախ պետք է բոլորը համակողմանիորեն վերապատրաստումներ անցնեն այն մարդիկ, ովքեր աշխատում են հաշմանդամություն ունեցող երեխաների հետ կամ կրթության առանձնահատուկ պայմանների կարիք ունեցող երեխաների հետ, որովհետև փաստվում էր դա հարցման մեջ, որ ուսուցիչների մեծ մասը ունեին դրա կարիքը եւ իրենք խոստովանում էին դա, որ իրենք ուզում են հասկանալ ինչպես պիտի աշխատել երեխայի հետ, թեև իրենք հատուկ մասնագետներ չեն, որպեսզի իրենց կատարած աշխատանքը արդյունք տա, որպեսզի իրենք տեսնեն իրենց կատարած աշխատանքի արդյունքը։ Իրենք պարտավոր չեն դա
չէին դա գիտենալ մինչև այս երեխաների հետ շփվելը, բայց հիմա արդեն իրենք են հասկանում, որ ունեն դրա կարիքը։ Իհարկե դրա կարիքը ունեն եւ հատուկ մասնագետները մշտապես, որովհետեւ անընդհատ աշխարհում նոր մեթոդներ, նոր ձևեր, նոր ճանապարհներ են հայտնաբերվում երեխաների հետ աշխատելու համար եւ իհարկե անպայմանորեն նաեւ ծնողները, որովհետեւ ուսուցիչներն ու հատուկ մասնագետները քիչ ժամանակով են աշխատում երեխայի հետ եւ իրենք որոշակի ժամանակահատվածում են լինում երեխայի հետ։ Մնացած ամբողջ ժամանակը երեխան գտնում է ծնողի հայեցողության տակ եւ ծնողը պիտի լինի այնքան գիտակից ու այնքան մեծ շատ հմտությունների տիրապետի, որ կարողանա իր երեխայի խնդիրը լուծել կամ ծառայեցնել երեխայի շահերի համար։ Դա եւ բոլոր հարցաթերթիկների մեջ կարմիր գծով գնում էր անցնել արկա կրթությանը, թեև տեսնում ենք, որ հիմա երեխաները գնում են դպրոց, իրենք ֆիզիկապես գնում են, բայց հիմա ճիշտ է սա հետազոտության թեմա չէ, բայց հիմա օրու մեջ գնալը, այսինքն մի շաբաթ գնալ, մի շաբաթ չգնալ, այս դասը 2 շաբաթով անել, չանել եւ այլն, այդ ամեն ինչը նույնպես խանգարում է երեխաներին եւ արդյունավետությունը շատ իջնում է, հատկապես այս երեխաների համար կրթության առանձնահատուկ պայմանների կարիք ունեցող եւ իհարկե նշվում էր նաեւ որոշակի տոկոս հարցաթերթիկների մեջ, որ այս ճանապարհով մարդիկ առողջապահության կազմակերպիչները կարողացան կանխարգելել վիրուսի տարածում, ինչի համար անցել էին հեռավար կրթության, թվում է թե կարողացան կանխարգելել, բայց կյանքը ցույց տվեց, որ վիրուսը պիտի տարածվեր եւ կարելի էր այլ ճանապարհներ, այլ ձևեր գտնելու երեխաների հիվանդացությունը քչացնելու կամ մարդկանց մեջ վիրուսը ավելի դանդաղ տարածվելու համար։ Այսինքն սա այս ամբողջ կներեք բարիս համար, բայց շիլաշփոթը չնպաստեց վիրուսի կանխարգելմանը, տարածման կանխարգելմանը, սա արդեն իմ սուբյեկտիվ կարծիքն է։ Մյուս ոլորտի բարելավման ձեր առաջարկները։ Իմ առաջարկներից է, որ ձեռնարկվեն վերահսկողական քայլեր սոցիալական ցանցերում անձնական տվյալների պաշտպանության ուղղված հարցերը կարգավորելու, հա, կամ հնարավորություն ստեղծելու, որպեսզի բողոքները ներկայացվեն առցանց։ Նաև առաջարկներից է, որ գործակալությունը ապահովելով իր անկախությունը ունենա որևէ խորհուրդ, որում ընդգրկված կլինեն նաև հասարակական կառույցներից անդամներ, բացի այդ առավել խիստ պատժամիջոցներ կիրառվեն հենց որոշում կայացնողների կողմից թույլ տրված խախտումներին, քանի որ հենց համավարակի ժամանակահատվածը ցույց տվեց, որ առավել շատ խախտվում էր հենց որոշում կայացնողների կողմից, քան հասարակ քաղաքացիների կողմից, որպես օրինակ ասեմ հակիրճ, դա ինքնամեկուսացածների քարտեզներ եւ այն հեռախոսով քո գտնվելու վայրի տեղորոշումը եւ այն օրենքը, որ պետք է հեռահաղորդակցման ոլորտի կազմակերպությունները ամբողջությամբ փոխանցեին իշխանությանը անձանց զանգերի եւ SMS-ների, հա, պահին գտնվելու վայրը եւ մնացած ամբողջը, այստեղ խախտվում էր հենց համաչափության սկզբունքը, այսինքն նպատակին հասնելու համար պետք է կիրառվեին համաչափ մեխանիզմեր, որը չէր կիրառվում, այստեղ եթե նայենք որևէ տեսակի հետազոտություն կամ որևէ ընտրության, հա, թե ինչու էին ընտրել այդ քարտեզագրումը եւ ինչ էին դրանով ուզում անել, ինչքանով կամ ինչքանով դրա արդյունքում կանխարգելվեց վարակի տարածումը, այդպես էլ մենք չունեցանք։ Այդ ուղղությամբ, եթե լավ մեխանիզմներ հիմնվեն, ստեղծվեն եւ փորձարկվեն հետո նոր ի կյանք բերեն, այսպես ասած, ավելի պաշտպանված կլինենք մենք հասարակ քաղաքացիներս։ Շատ լավ, մեր այս
հաղորդումը բնականաբար չէր կարող ընդգրկել ձեր հետազոտությունների ամբողջ բովանդակությունը, այդ հետազոտությունները կան, այստեղ թղթային տարբերակով, ովքեր հետաքրքրված են, կարծում եմ, որ եւ կրթության ոլորտի, պատասխանատուները եւ իրավական կարգավորումներով զբաղվածները, մենք դրանք նաեւ հեղինակների համաձայնությամբ կտեղադրենք համացանցում, որովհետեւ իրենց օգտակար գործողության կորձակից ավելի բարձր լինի։ Պարզ է, որ հեռավար կրթությունը իրավունք ունի շարունակել գոյություն ունենալ, այդ ձևով մենք ավելացնում ենք եւ նոր հետաքրքիր դասերի եւ նոր գիտելիքների, նոր հմտությունների հնարավորությունը եւ դպրոցում ընդգրկում ենք նաեւ նոր ուսուցիչների, ովքեր այդ դպրոցի հաստիկակազմում չկան։ Ես կարող եմ լինել այդպիսի ուսուցիչ, ով շաբաթը մեկ անգամ երեխաների համար հեռավար ինտելեկտուալ պարամունքների դասեր անցկացնում, հենց այս առցանց սկզբունքով եւ այն գիտակցումը, որ Հայաստանում անձնական տվյալների պաշտպանության վիճակը խնդրահարույց է, ինչը նաեւ բազմաթիվ օրինակներ եղան, մասնավորապես որ մեր կոവിഡ്ով հիվանդների, տվյալները ամբողջական խմբերով հայտնվեցին ադրբեջանցի հակերների ձեռքում եւ այլն եւ այն որ քաղաքացիները իրենք լիարժեքորեն իրազեկված չեն այդ ոլորտի եւ պաշտպանվելու հնարավորություն եւ իրենց իրավունքների մասին եւ այն որ պատասխանատու կառույցները լիարժեք չեն աշխատում, ցույց է տալիս, որ այստեղ մենք դեռևս շատ անելիքներ ունենք, դուք ուզում եք արձագանքել։ Այո, ես հիշեցի, որ միայն մեկ ծնող էր նշել, որ հեռավար կրթությունը իր երեխայի համար արդյունավետ էր ավելի, քան սովորական ստացիոնար կրթությունը, եւ միայն մեկ ուսուցիչ էր նշել, որ իր պարապած առարկայի բարագայում շատ արդյունավետ էր այս կրթությունը, դա ինֆորմատիկայի ուսուցիչներից մեկն էր, որ գրել էր։ Եվ ուսուցիչների հարցաթերթիկների մեջ իհարկե նշվում էր, որ իրենք ձեռք բերեցին հմտություններ տեխնիկայով աշխատելու եւ հավելվածներով աշխատելու, բայց սա կարելի էր անել նախապես, մարդկանց նախապես սովորեցնել, բերել, հասցնել այն վիճակին, որ դասապրոցեսը ոչ թե խանգարվեր, որովհետեւ ուսուցիչը այս պահին սովորում է ինչ-որ բան միացնել, այլ ինքը պատրաստ լիներ այդ ամեն ինչը անել։ Շնորհակալություն այսօրվա զրույցի համար եւ հույս ունեմ, որ մեր այս քննարկումները կշարունակվեն, մասնավորապես նաեւ կորոնավիրուսի հետ կապված մեր ընդհանրապես կյանքի փոփոխությունների, որովհետեւ շատ կարեւոր է, թե ինչպես է կարողանում նոր իրավիճակներին հարմարվել նաեւ այլ ոլորտներում։ Ցտեսություն։